Եթե Հայաստանը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա այո, տարածաշրջանում կլինի երկարատև խաղաղություն։ Թուրքական հեռուստաալիքին Թշնամի երկրի ղեկավար Իլհամ Ալիևը հայտնել է, որ առաջարկում է Հայաստանին խաղաղության պայմանագիր կնքել, որի դիմաց պահանջում է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հայ-ադրբեջանական սահմանի դեմարկացիայի եւ դելիմիտացիայի վերաբերյալ մեր դիրքորոշումը ամփոփող է եւ մենք կարծում ենք, որ այս ուղղությամբ նույնպես աշխատանքները պետք է ակտիվանան։ Փաշինյանի ու Ալիևի խոսքերի մեջ նույնականացման ենանքներ կան, նկատում է մեկ Հայաստան կուսակցության նախագահ Հայաստանաշինքից ազգային ժողովի պատգամավոր Արթուր Ղազինյանը։ Այսինքն կա փոխմբռնում Փաշինյանի եւ Ալիևի չեխ, այսինքն նրանք ունեն ընդհանուր դիրքորոշում այս հարցի վերաբերյալ։ Եթե խաղաղության պայմանագիրը կնքվի Ադրբեջանի կողմից առաջարկվող պայմանների կատարմամբ, դա կնշանակի միակողմանի պարտադրանք, հակահայկական փաստաթուղթ, որը բացարձակ չի բխի Հայաստանի շահերից։ Սա պարտադրվում է արդեն ավարտական կապիտուլյացիոն ակտիվ բարակ օգտագործեմ այս բարակային, որը Թշնամու պայմաններով խաղաղության հաստատումն է, դա ոչ այլ ինչ է, քան կապիտուլյացիա։ Ադրբեջանը ոչինչ չի խնայում միջանցք ստանալու համար, մեր պատմական Զանգեզուրից միջանցք, որն ուղիղ կապ կապահովի Թուրքիա-Ադրբեջան միջին Ասիա, Սյունիքը օտարել հատուկ կարգավիճակ ունեցող ճանապարհով, թե ավտո, թե երկաթուղի։ Զանգեզուր կորիդորունուն յարադլմասը Զանգեզուրի միջանցքը կդառնա կապի երկրորդ ուղությունը, այսպիսով մեզ համար նոր հնարավորություններ իհայտ կգան։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը կկապվի երկաթուղով դեպի Նախիջևան։ Միաժամանակ պահանջում ենք, որ Հայաստանի վերահսկողության տակ գտնվող Արեմտյան Զանգեզուրի տարածքում կառուցվի ավտոմոբիլային ճանապարհ Մեղրու տարածաշրջանում։ Հայաստանը մինչև վերջին օրերը դեմ էր Զանգեզուրի միջանցքի բացմանը։ Պարզապես մի քանի օր առաջ դրական ազդակներ եղան։ Ազդակներ Փաշինյանն է տալիս կառավարության նիստում, նկատում է Ղազինյանը։ Օր առաջ վեր սկսենք աշխատանքները փողվաճ վարչապետերի երակոմ ձևաչափում եւ լինենք առավել ակտիվ եւ նախաձեռնող տարածաշրջանում նոր կոմունիկացիոն եւ տնտեսական հնարավորությունների իրագործման տեսանկյունից։ Նա խոսել է տարածաշրջանային կոմունիկացիաների ապահովշրջապակման մասին, դա ոչ այլ ինչ է, քան Ադրբեջանի պահանջների բավարարում, այսինքն ճանապարհի հատկացում։ Միգուցե դրա անվանումը չլինի միջանց, բայց այն կունենա հատուկ կարգավիճակ, որի վրա կտարածվի Ադրբեջանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Հայաստանի եւ այլ խառատիպի իրավասություն, ինչ իրականը նշանակում է, որ Հայաստանի սուվերեն տարածքի զիջումն է արվում անհասկանալի պայմաններով անհասկանալի եւ անորոշ սուբյեկտներին։ Միջանցքի բացումը վերջնականապես կփակի մեր պատմության վերջին էջը։ Մեզ համար արդեն բացառված կլինի անվտանգ հայկական պետություն ունենալու որևէ հնարավորություն։ Ալիևի այդ արարությանն արձագանքել է նաև թուրքագետ Վարուժան Գեղամյանը։ Վստահ եմ, որ մեր թշնամիները ոչինչ չեն խնայելու միջանցքը ստանալու համար։ Ուստի պետք է պատրաստվել դիմադրության, այլ ոչ թե տարածաշրջանում երկարատև խաղաղության, որը չկա եւ չի էլ կարող լինել։ Ցավոք, այս պահին այսպիսի բարդ խնդիրները լուծելու են կոչված ոչ թե Հայաստանի լավագույն կարող կադրերը, այլ Հայաստանի պատմության մեջ ամենաոչ կոմպետենտ ու ոչ հայկական իշխանությունը։ Ալիևն ասում է, Հայաստանն ու ժողովուրդը համակերպվել են պարտության հետ, ապա ցույցը վերընտրված Փաշինյանն է։ Ալիևը մանիպուլյացնում է ըստ Ղազինյանի եւ Փաշինյանի պես փորձում ամեն ինչ գցել ժողովրդի գրպանը։ Այստեղ կա մեկ հիմնական պատասխանատու եւ մեղավոր՝ այսօրվա կառավարությունը եւ նրա ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Արթուր Ղազինյանի խոսքով Սյունեցու վրա հիմա պատմական առաքելություն է՝ զգոն լինել ինչպես 100 տարի առաջ, մնալ առաջնագծում։ Սյունիքում է որոշում Հայաստանի անվտանգություն, Սյունիքում է որոշում Հայաստանի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ Եթե կունենանք Սյունիքը, կունենանք Հայաստանը, կորցնենք Սյունիքը, կորցնենք Հայաստանը ընդհանրապես։ Փորձեցինք լսել նաև իշխանական թևին, սակայն Սյունիքի շայրը ներկայացնող պատգամավորը չպատասխանեց մեր զանգերին։ Իշխանական թևից նախկին պատգամավորը, ով Ադրբեջանի հարցերով փորձագետ է, եւս անարձագանք թողեց մեր զանգերը։